Սովորում ենք չինարեն։ Դասի թեման է խոհարարական գործ։ 准备 Պատրաստել, 烹饪 եփել, 切 կտրել, 剁 մանրացնել, 切片 շրտատել, 削皮 կեղևազրկել, 清洗 լվանալ, 冲洗 ողողել, 擦干 չորացնել, 煮沸 եռացնել, 煎 տապակել, 烘烤 թխել, 烤 գրիլանել, 蒸 շոգեխաշել, 搅拌 խառնել, 混合 խառնել իրար, 倒 լցնել, 加入 ավելացնել, 加热 տաքացնել, 冷却 սառեցնել, 上菜 մատուցել, 品尝 համտեսել, 调味 համեմել, 沥干 կամել, 盖上 ծածկել, 清洗 准备 上菜 Ցանկանում եք հավերժ հիշել այս բառերը, անցեք flashcards.luna.com կայք և մարզեք այս և հազարավոր այլ հավաքածուներ բոլորովին անվճար։ Հղումը նկարագրության մեջ է։